Կարինեն ու Արմինեն հատուկ նշանակության զորքերի զինծառայող են եւ հատուկ խնդիրներ կատարելու հանգամանքով պայմանավորված նրանց հնարավոր չէ բացահայտել։ Կողարկված դիմակի ներքո աղջիկները պատմում են իրենց եւ ծառայության դժվարին, բայց պատվաբերուկու մասին։ Ես փոքրուց ունեցել եմ իմ մեջ այդ խիզախությունը, միշտ սիրել եմ զինվորական գործը ու 2010 թվականից ծառայում եմ Հայոց բանակի շարքերում։ Իմ համար մեծ պատիվ է հագնել այս ամազգեստը ու ծառայել իմ հայ ազգին, իմ երկրին։ Ինչի որոշեցի հենց ընտրել այս ուղին, որպեսզի մեր ընկած հերոսների զենքը բարձրացվի։ Դու զինծառայող ես, ոչ թե կին զինծառայող կամ տղամարդ զինծառայող, զինծառայող ես, համազգեստի մեջ ես, ուրեմն զինծառայող ես, հավասար ենք քո առաջ այդ խնդիրները։ Աղջիկները դիպուկահար են, նրանք հատուկ ընտրված հրատիկներ են, հատուկ պատրաստություն անցած, կոպված են, մարզված դիմացկուն։ Գործողություններում անվրեպ հայտնվում են, անաղմուկ դիրքավորվում աննկատ, ծով համբերությամբ հսկում ու հետևում հակառակորդի շարժին, գործում ճշգրիտ, խոցելով թիրախն ու կատարելով խնդիրը, ուսումնական թե մարտական։ Ինձ մոտ հրաձգությունը լավ էր ստացվում և իմ հրամանատարական կազմը որոշեց ես, որ պետք է տվյալ բնագավառում խորանամ, բայց կապ չունի ինչ մասնագետ ես, դիպուկահար թե պայթեցնող, դու պետք է տիրապետես ամենին։ Դիպուկահար զենքը իմ համար դարձել է մարմնի մի մասնիկ, առանց որի չեմ պատկերացնում ապրելս։ Ծառայությունը վաղուց արդեն դարձել է ապրելակերպ, շեշտում են երկուսն էլ։ Ամենաբարդ ու պատասխանատու ստորաբաժանումներից մեկի կին զինվորական լինելը հեշտ չէ, բայց հայրենիքի պաշտպանը լինելու պատրաստակամությունն ավելի մեծ է։ Մեծ է նաև գիտակցումը, որ իրենք իսկապես առանձնահատուկ են ու այդ կերպ էլ պետք է ծառայեն։ Հատուկ նշանակության բրիգադում ծառայելը յուրաքանչյուր անձի համար մեծ պատիվ է, որ եթե դու հակել ես այս ամազգեստը ու համալրել ես այն շարքերը, որը կոչվում է հատուկ նշանակության բրիգադ, պետք է պատվով և առանց փառքի իրավունքի ծառայես Հայաստանի Հանրապետությանը։ Դիպուկահար լինելը հատուկ հոգեվիճակ է, Կարինեի խոսքը շարունակում է Արմինեն։ Այս գործում մանրուքներ չկան, նա հոգեպես պետք է լինես անկոտրում, ապա ֆիզիկապես ունենաս բացարձակ գերազանց մարզավիճակ։ Պայքարում ենք մենք այդ դժվարությունների դեմ, որովհետև սիրում ենք մեր ծառայությունը, մեր գաղափարն ենք հարգում, ինչի համար որ էստեղ ենք։ Մեր կատարած գործերի մասին երբեք չի բարձրաձայնվում, երբեք չեն կարող իմանալ այս մարդը ինչ խնդիր կատարեց, բայց հետագայն երբ որ իմանում են, ասում են, ոնց չենք ճանաչել այս մարդուն, որ ինքը իսկապես հերոս է։ Աղջիկներն իրենք էլ հերոս են, տղաների հետ հավասար առաջնագծում են եղել 44-ի պատերազմի և դրան հաջորդող մարտական գործողությունների ժամանակ։ Ամենաթեժ կետերում նրանք խնդիր են կատարել առանց վարանելու, անդադար հսկել ու պաշտպանել են զինակիցների թիկունքը։ Ես ոչ մի անգամ չեմ մտածել, որ կարող է ինձ մի բան լինի։ Ես միշտ մտածել եմ կողքինիս մասին, մտածել եմ իմ ներկա պահի ընտանիքը, այդ որտեղ այդ պահին ես եղել եմ, իմ ընտանիքը իրանք են եղել, մտածել եմ յուրաքանչյուրի կյանքի մասին։ Ոչ մի առաջադրան, ոչ մի խնդիր չի եղել, որ հատուկ նշանակության բրիգադը կարասի, որ իր ուժերից վերա։ Իմ զենքը ինձ հուսախաբ չի արել, ոնց որ ասում են, ոնց պահել եմ, ինքն էլ ինձ պահել է, հետ եկել ենք իրար հետ։ Լինելով հատուկ խնդիր կատարող, Արմինեն ու Կարինեն հաճախ ինքնուրույն են ընտրել թիրախն ու խոցել մեկ կրակոցով։ Համարձակություն պահանջող նման քայլեր մեր աղջիկները շատ են կատարել, այդպիսով օրինակ ծառայելով նաև առաջնագծի մյուս մարտիկներին։ Երբ որ տղաները տեսնում են, որ դու մի քայլ անգամ հետ չես ուզում, չես էլ կարող հետ գնալ, իրանց մեջ, չգիտեմ, արթնանում է անբացատրելի ուժ։ Իրանք անհնարին են անում, ես զգացել եմ դա, անկեղծ ասում եմ, որ զգացել եմ, թե ոնց է իմ ներկայությունը ազդում մյուսներին, որպեսզի իրանք ամուր կանգնեն հողի վրա, ամուր կանգնեն ու խնդիրը կատարեն ու պաշտպանեն այն հատվածը, որտեղ կանգնած են։ Չեմ կարողանում մոռանալ այն հրճվանքը, ուրախությունը, նույնիսկ այդ թեժ կետերում, որ ժամկետային այլ ստորաբաժանման զինծառայողներ նկատում էին, որ իրենց կողքին կին է կռվում, կին զինծառայող կա, ու իրանց հրճվանքը, իրանց ինքնավստահությունը, որ եթե կինն է համազգեստը հակել ու հիմա գտնվում այս թեժ կետերում, ինչի՞ պիտի մենք շարունակենք իրանց հետ իրենց փառքի գործը, այս պատվի գործը։ Կին դիպուկահարներն այսօր էլ շարունակում են իրենց նվիրական առաքելությունը զինված ուժերում, հստակ գիտակցմամբ, որ անմահացած զինակիցների ու հրամանատարների անունը, պատիվն ու գործը փառքով պետք է շարունակել։ Պատերազմից հետո մեծացել է այդ պատասխանատվության զգացումը, որովհետև ոչ միայն քո համար ես դա անում, այլ նաև
Cozinakiți încăneri vorrăți gorță chisata mânațel. Va hagnine în corțel. Meng Harțiunean măcărti cine în corțel. Ia gorță în șarna cum. Ian chenerel me araș norneri. Este Ian Heteviți am gânațel. Ian ce înzo avere, Ian schian Ian ghitei nici am mare neste. E zo avere ce da ce am ar, Ian Ian schian că ce în hănail. Ima am închiriavunc ciunec, mi varchean în camătață lut, arăți în șarna king, teci șarna king. Armine e carine în vercere zmasta, țele ne, banechi, martuna cuțian, am repând man nu cuvați atesta vormane. Inci e vez mai când are revoluționeri, pare la velu fizică cam vicea, că e vez gali ceapov, avelea snelu, treamă cam vastacă. Atesta vorumă și at meți zerg pe lume, din țara ucean în tascum, în samar, vor o vede pe vercea fest, bolor să țin ca așcatel, vor inciu ce, bolor să asneg, bolor să merg ghitelicnere, merg masna գիտական գիտելիքները, մեր ֆիզիկական ունակությունները ցուցաբերենք եւ ինչի՞ չէ, մենք էլ կարողանանք մեր դրամական բավարարումը մեր ընտանիքներին հասցնենք։ Լինելով հայկական բանակի կին զինվորական հատուկ նշանակության զորքերի զինծառայող տիպուկահար, աղջիկները ընտրած գործում ու հայրենիքը պաշտպանելու հարցում անվարան են։ Վստահ, եթե կա նպատակ, ապա ոչ մի դժվարություն անհաղթահարելի չէ եւ իրենց օրինակով էլ ապացուցում են։ Վասն Հայրենյաց, առանց փառքի իրավունքի։ Ես վստահ եմ, որ ուղը ունի հիշողություններ եւ մեր այսօրվա ամենօրյա պարամունքներն ու խնդիրներն ու առաջադրանքները մեր դեմ դրված դեռ շատ փառքեր եւ հաղթանակի օրեր են պարգևելու մեր երկրին։ Ամեն ինչ փորձում ենք անել, որպեսզի մենք միշտ պատրաստ դիտակում լինենք մեր առաջ դրված խնդիրները, որպեսզի ճիշտ ժամանակին եւ հստակ արվի։ Պետք է, որպեսզի քինզին ծառայողները ծառայեն զինված ուժերում, սակայն ես մի բան կխնդրեմ, որպես աշխատանք չվերաբերվեն ծառայությանը, այլ գիտակցաբար մոտիկանան ծառայությանը եւ լրացնեն մեր շարքերը։ Մենք կարիք ունենք գաղափարապես զինված հզոր հայերի կարիք ունենք։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ